ընկերներ մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում։ Գևորգ Սաֆարյանը դատապարտվեց 2 տարվա ազատազրկման իրավապաշտպանների գնահատականը թեմայով, ինչպես տեղյակ եք, հունվարի 16-ին Երևանի կենտրոն եւ Նորք Վարաշ համայնքների ընդհանուր իրավասության դատարանը հիմնադիր խորհրդանի անդամ ակտիվիստ Գևորգ Սաֆարյանին դատապարտեց 2 տարվա ազատազրկման։ Հիշեցնենք, որ մեղադրող դատախազը պահանջել էր 2.5 տարվա ազատազրկում եւ հիշեցնեմ, որ Սաֆարյանը 2015 թվականի դեկտեմբերի 31-ին ազատության հրապարակում այլընտրանքային տոնածառ տեղադրելու ընթացքում ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ էր մեղադրվում։ Այսօր մենք հյուրընկալել ենք իրավապաշտպանների, ինչպես նաև Գևորգ Սաֆարյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանին, եւ փորձելու ենք քննարկել ինչպես ամբողջ դատավարական գործընթացը, այնպես էլ կայացված այս դատավճռին ենք անդրադառնալու։ Այսպիսով հյուրընկալել են Գևորգ Սաֆարյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանին, Հելսինկյան քաղաքացիական անսամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցին, Իրավունքի եւ Ազատության կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Վարդան Հարությունյանին, Իրավունքի գերակայություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանին, ինչպես նաեւ քննարկման ընթացքում ակնկալում ենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանի մասնակցությունը։ Հարգելի բանակ խոսներ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Եվ նախ պարոն Հայրապետյան, կխնդրեմ ձեզ ներկայացնել ձեր գնահատականը, ինչպես այս դատավարության ողջ պրոցեսի հետ կապված, այնպես էլ կայացված այս դատավճռի հետ կապված։ Ուրեմն, շնորհակալություն։ Դատաքննության ողջ ընթացքում նախաքննությունը բավականին խախտումներով ընթացավ, և նախաքննության ընթացքում մոտավորապես հարցաքննվել էին 13 ոստիկաններ և ևս 13-ից 15 հավաքի մասնակիցներ։ Քննիչ, երբ որ գործ ուղարկեց դատարան, ինքը դատակոչեց միայն ոստիկան վկաներին և այդ 14-15 վկաներին, ովքեր հավաքին անմիջական մասնակից են եղել, ում նկատմամբ բռնություն էր գործադրվել, իրենք չէին դատակոչվել, այսինքն այստեղից երևաց, որ քննչական մարմինը արդեն բնականաբար հակված է, որպեսզի իր ցանկացած ուղղությամբ գործ տանի։ Դատաքննության ընթացքում դատաքննությունը նշանակվեց մի դատավորի, ով բավականին փորձված է այսպիսի գործեր վարելու, և դա մնացական Մարտիրոսյանն էր, և մեր համար արդեն պարզ էր, որ բավականին ոչ պաշտպանական կողմի համար, ոչ նպատակահարմար համար ձևով է ընթանալու դատաքննությունը։ Դատաքննության ընթացքում դատարանը անհասկանալի ձևով մերժեց պաշտպանական կողմի 7 վկաների հարցաքննությունը դատաքննության ընթացքում առանց որևէ պատճառի։ Ուղղակի քննիչներից մեկը գրություն էր ուղարկել, որ նպատակահարմար չի, որ զինված խմբի անդամները գան դատարանում ցուցմունքներ տան, որովհետև նրանք այլ գործով սահմանափակվել են նրանց տեսակցությունները, հեռախոսային կոսակցությունները, հետևաբար իրենք կարող են ինչ-որ տեղեկություն փոխանցել դատաքննության ընթացքում։ դատարանը առանց որևէ հիմնավոր պատճառաբանության բավարարեց դատախազի միջնորդությունը, վկաները չեկան դատարան։ Հետագայում պարզվեց, որ քննիչը հակառակ բովանդակությամբ գրություն էր ուղարկել, բայց այդ գրությունը, չգիտես ինչի, դատարան ուրիշ գրություն էր հասել, այդ ուղղությամբ մենք պարզում ենք, շուտով այդ գրությունը կհրապարակենք, որ քննիչն ասել էր, ես չեմ առարկում, որպեսզի այդ անձիկ գան և դատարանում ցուցմունք տան, բայց նախագահող դատավորը այլ գրություն էր հրապարակել։ Բացի դրանից, այո, սասնացրել խմբի անդամներ, այո, բացի դրանից, այդ նույն քննիչը որևէ ձևով չէր առնչվում մյուս այդ Հովհաննես Գազարյանի հետ, ով տոնածարի հանդերձանքով էր, որովհետև իր վարույթում չէր Հովհաննես Գազարյանի գործը, Հովհաննես Գազարյանը մեղադրվում էր քննչական կոմիտեում քննվող գործով, զանգվածային անկարգությունների այդ հուլիսի 29-ի միջադեպի հետ կապված, ամեն դեպքում դա էլ մերժվեց։ Կարո Եղնուկյանին նույնպես չթույլատրվեց։ Այո, այո, նույն քննիչներ, ուղղակի միայն Հովհաննես Գազարյանին։ Մի խոսքով, դատաքննության ընթացքում բացահայտվեցին քննիչների ակնհայտ ապօրինությունները, 3 դեպքում հենց ոստիկան վկաները ցուցմունք տվեցին, որ մենք
չենք ասել են, ինչ որ արձանագրվել էր քննիչի կողմից։ Ավելին, իրենք ասեցին մեզ հարցակնության ժամանակ տեսանյութ ցույցի տրվել, մենք որևէ տեսանյութի վրա մատնացույց չենք արել։ Այսինքն ակնհայտ քննիչի կողմից այստեղ կերծվել էր ապացույցները։ Ոստիկաններից մեկն էլ ասեց, որ ինքը այնքան վատ է զգացել քննության ընթացքում, որ կեսից դուրս է եկել և մի քանի շաբաթ հետո նոր վերադարձել է, ստորագրել է իր արձանագրությունը։ Այսինքն 4 այսպիսի Գևորգ Սաֆարյանը ամեն դեպքում կանգնում էր և հանցագործության մասին հաղորդում էր ներկայացնում, դատախազի ուշադրություններ հրավիրում, որ քննիչը կերծել է, բնականաբար դատախազը որևէ ձևով չմիջամտեց այդ ամեն ինչին, իսկ գործի դատաքննությունը հետևյալն էր, լրատվամիջոցներից մեկը Civilnet-ը ինքը վերջում այն դրվագները, որտեղ մեղադրում էին Գևորգ Սաֆարյանին, որ նա հարվածել է, երկու դրվագ էր, մի դեպքում, որ նա բռունցքով է հարվածել ոստիկանին, մյուս դեպքում, որ ոտքով է հարվածել ոստիկանին, և այդ կադրերը տեսանկարահանված էր, և Civilnet-ը ուղղակի այդ կարմիր օղակներով նշան արեց Գևորգ Սաֆարյանին, Գեգամ Խաչատրյանին, և պարզ դարձավ, որ հնարավոր չէր Գևորգ Սաֆարյանը այդ հեռավորության վրա հարված հասցնել, թե ոտքով, թե ձեռքով։ Այսինքն ամբողջ դատաքննությունը կարել էր 5 րոպեում ուղղակի նայել, ուշադիր նայել տեսանյութը, եթե դժվարություն կար, կարել էր Civilnet-ի տեսանյութը նայել, որտեղ հստակ, այսինքն մի դրվագում Գեգամ Խաչատրյան ընկնում է, հետո մի հատ ոտք, որը որ սպիտակ շալվարով է, այդ ոտքը բարձրանում է, արդեն այն ժամանակ, երբ որ ընկած է, այսինքն հնարավոր չէր, որ այդ ոտքի հարվածից ընկներ Գեգամ Խաչատրյանը, իսկ մյուս դեպքում 3-4 ոստիկաններ կան և մոտ 2.5 մետր տարածություն կա Գևորգ Սաֆարյանի, Գեգամ Խաչատրյանի միջև, էլի հստակ երևում է, որ հնարավոր չէր։ Ընդհակառակը այդ պահին Գևորգ Սաֆարյանը ուժեղ հարված է ստանում ոստիկաններից մեկի կողմից, իր գլուխը ցնցվում է։ Այդ գլուխը ցնցվելը մեր քննչական համակարգը մեկնաբանեց որպես, քանի որ Գևորգ Սաֆարյանը բռունցքով պետք է հարվածի, նա իր ուսը հետ տարավ և հարվածեց, մի խոսքով ծիծաղելի և անհասկանալի ներկայացում էր, ամբողջ մեր կարծիքով դա թատերական ներկայացում էր և դատարանը պատվեր կատարեց, որովհետև ես չեմ, սա այլ ասեմ, երևել չեմ խոսի, ես չեմ բացառում, որ ամեն երկրում կարող է լինել պատվիրված դատաքննություն, բայց գոնը, եթե ասվեր, որ այն դրվագը, որտեղ Գևորգ Սաֆարյանը չի հարվածել է, չի տեսանկարահանվել, եթե այդպես ասեն, մեր գործը բավականին կդժվարանար, և որքան էլ մենք բերեինք վկաներ, փորձեինք հաստատեինք, ոստիկանները պնդելու էին, որ նա հարվածել է, և այստեղ կլիներ այլ իրավիճակ, բայց քնչական մարմինը այլ ձևով էր գնացել, ասել էր տեսեք, քանի որ ամբողջ միջադեպներ տեսանկարահանված, չէին կարող մի հատված ասել, որ տեսանկարահանված չի, ասեցին տեսեք, այստեղ և այստեղ Գևորգ Սաֆարյանը հարվածում է։ Եվ այդ տեսանյութի վերարտադրումը արձանագրության տեսքով շատ կոպիտ խախտումներով ներկայացրեց դատարան, դատարան էլ տեղեկատվություն ընդունել։ Իսկ բողոք ներկացվել է, միացված է, իսկ բողոք ներկացվել է առայն, որ ենթարկվել է ոչ իրավաչափ բռնության Գևորգ Սաֆարյանը ոստիկանների կողմից, այդ ուղղությամբ քննություն իրականացվել է կամ ու։ Հա, ուրեմն, այո, հունվարի 7-ին, հունվարի 8-ին, այսինքն հունվարի 4-ին 5 ակտիվիստներ և Գևորգ Սաֆարյանը, Գևորգ Սաֆարյանը հունվարի 2-ին էր հանցագործության մասին հաղորդում ներկայացրել, մնացած 5 ակտիվիստները հունվարի 4-ին հանցագործության մասին հաղորդում ներկայացրեցին, որ ոստիկանները ծեցի են ենթարկել իրենց, հարուցվեց քերական գործ, նույն քննիչների կազմեր, նույն քննիչները, նույն ենթադրենք ոստիկանը հարցաքննվում էր, ոստիկանի հարցաքննության արձանագրության պատճենը դրվում էր այս մյուս գործին, տուժողների գործին, այն մյուս գործում դրվում էր բնօրինակը և այդպես քննություն էր իրականացում և նույն քնչական կազմը քննեց ոստիկանների դեմ քրական հարուցված քրական գործը, որտեղ որևէ մեկին մեղադրանք չառաջադրվեց և նույն քննիչները քննեցին Գևորգ Սաֆարյանի դեմ հարուցված քրական գործը, նա կարճվեց հանցակազմի բացակայության դեպքում ոստիկանների գործողությունները, որ հնարավոր չէր, ակնհայտորեն հնարավոր չէր ասել, որ ոստիկանները չեն հարվածել, որտեղ կադրերից երևում էր, ասեցին, որ ոստիկանները ինքնապաշտպանվել են և հարվածներ են հասցրել, իսկ այն քաղաքացիները, ովքեր
ոստիկաններն ասում էին, որ քաղաքացիներն իբրև բռնություն են գործադրել, որոշում կայացվեց, որ քաղաքացիների գործողություններն բռնություն չի եղել։ Եվ որ Սաֆարյանը լավ հարց բարձրացրեց, ասես, եթե քաղաքացիները չեն հարվածել ոստիկաններին, այդ դեպքում ոստիկաններն ումից էին ինքնապաշտպանվում։ Այդ հարցը այդպես էլ կիսատ մնաց։ Այսինքն որոշում կայացվեց քրեական գործի հարցումը մերժելու մասին, բողոքարկել ենք Գևորգ Սաֆարյանի մասով, գործը գտնվում է առաջին ազգային դատարանում։ Ներեցեք և նաև մի հարցել ու կարծեմ պատրաստվում եք վերաքննիչ բողոք ներկայացնել, ինչ ակնկալիքներ ունենք։ Ճիշտ ասած, ես էլ եմ դժվարանում ասեմ ինչ ակնկալիք, որովհետև ես մտածում եմ ամեն դեպքում դատարանը չի գնա բացահայտ ակնհայտ անհեթեթ դատական ակտ կայացնելու, որովհետև տեսանկարահանված է։ Այսինքն մի բան, որ տեսանկարահանված է, հնարավոր չի, անգամ եթե 100 անկախ մարդիկ նայեն այդ դրվագները, հնարավոր չի ասել, որ եթե Գևորգ Սաֆարյանը կարող էր հարվածել, բայց դատարանը գնաց այդ ուղությամբ, վերաքննիչ դատարանից դժվարանում եմ ասել սպասելիք ինչպիսի ունենք, համենայն դեպս պետք է սպառենք ներպետական ատյանները, որպեսզի գնանք եվրոպական դատարան։ Շնորհակալություն, պան Հարությունյան, Գևորգ Սաֆարյանը ինքը դատարանում զուգահեռ անցկացրեց, բարի ու պարոն Իշխանյան, համեցեք, Գևորգ Սաֆարյանը ինքը զուգահեռ անցկացրեց Կավկայի դատավարություն վեպի հետ աբսուրդայնությունը ընդգծելով, այ ինչպիսին է ձեր գնահատականը այս ողջ պրոցեսի վերաբերյալ։ Գիտեք, ճիշտ է, որ իրավաբանները, դատապաշտպանը պետք է անցնեն բոլոր այդ իրավաբանական այդ ճանապարհը, դատավարական այդ ամբողջ ճանապարհները պետք է անցնեն, պետք է ներպետական այս հնարավորությունները բոլորը սպառեն, բնականաբար նախապես չհավատալով որևէ հնարավորության կամ արդարադատության կայացման որևէ ճանապարհի, որովհետև երկրում նման բան հնարավոր չի, բայց գիտեք, իրավագիտությունը սկսել է, ասենք, զարգանալ, մարդկությունը գոնե գիտի հռոմեական ժամանակներից, անընդհատ տեղատվություն, հետընթաց, միշտ եղել են, ամեն ինչ էլ եղել է, միջնադար է եղել, որտեղ նույնպես կայացրել են կամայական դատավճիռներ, 20-րդ դար է եղել, ստալինյան շրջան է եղել, աբսուրդային դատավարությունների մասին եմ ասում, Կավկան կարող էր գրել և նրանց մասին, և հայաստանյան դատավարությունների մասին, և իր պատկերացրած, Կավկան գրել է ոչ իրական, իր պատկերացրած, որ ինչպիսին կարող է լինել աբսուրդը, չէ՞, բայց մեր կյանքում այդ աբսուրդը ոչ թե ինչպիսին կարող է լինել, այլ ուղղակի կա։ Հիմա ասենք, օրինակ, ստալինյան ժամանակների մեծագույն իրավաբան Վիշինսկին հայտարարում էր, որ ապացույցների թագուհին ինքնախոստովանությունն է։ Այդ նպատակով, այդ ճանապարհով մարդկանց խոշտանգում էին, մարդիկ ստիպտած լինում էին խոստովանել, որ իրենք կատարել են հանցագործություններ, և դատարանը համարում էր հանցագործությունը ապացուցված, կայացնում էր վճիռները, գնդակահարություն կամ ինչ-որ աստղաբաշխական պատժաչափեր։ Հիմա մեր իշխանությունները կարող են Վիշինսկուն երկրորդելով հայտարարել, որ Վիշինսկին, ավելի ճիշտ ոչ թե երկրորդելով, այլ հերքելով, որ ապացույցների թագուհին ոչ թե ինքնախոստովանությունն է, այլ ոստիկանի ցուցմունքը։ Առաջին տարին չի և առաջին դեպքը չի, որ ոստիկանի ցուցմունքով մարդիկ Հայաստանում դատապարտվում են։ 90-ական թվականներից սկսած 2003-2004 թվականների նախագահական ընտրություններին հաջորդող շրջանում, 2008 թվականին դատավարությունների ժամանակ, այս վերջին բոլոր զարգացումների ժամանակ, երևի թե, չեմ ուզում ասել բոլոր քաղբանտարկյալների գործով, գոնե 90-99% դեպքով մարդիկ դատապարտվել են միայն ոստիկանների ցուցմունքով։ Սա պատահականություն չի։ Ընդ որում, ոստիկանները որպես կանոն նույն մարդիկ են լինում։ Այս դեպքում եւ այո, ընտրվել են ոստիկաններ, ովքեր հանձն են առել, բոլոր ոստիկանների մասին չի խոսքը։ Փաստաբանն ասաց, որ եղել են ոստիկաններ, որոնք որ դատարանում ասել են, որ մենք չենք տվել այս ցուցմունքները։ Այլ կան ընտրված ոստիկաններ, ովքեր կատարում են այդ սև գործը, հանձն են առել տալ ցուցմունք կամայական մարդու դեմ, և վերջ, և մեր, ավելի ճիշտ ոչ թե մեր, այլ հայաստանյան դատարանները իրենց դատավորներով դակում են դատավճիռներ, որոնց հանձնարարականները, որ գալիս են կոնկրետ Բաղրամյան փողոցից, նրանում կասկած չկա։ Հիմա վերադառնանք Գևորգ Սաֆարյանին, Գևորգ Սաֆարյանը պայծառ երիտասարդ է, ես նրան ճանաչում եմ անձամբ, մի քանի անգամ նույնիսկ մամուլյակումներում եմ առնչվել նրա հետ, մարդ, որը որ մտահոգ է մեր հասարակության կամ մեր երկրի ապագայով, և որպես երիտասարդ ակտիվիստ է ուղղակի։
ու իշխանությունները նրա նկատմամբ, նրա եւ նրա նմանների նկատմամբ կայացնում են ոչ թե դատավճիռներ, ոչ թե դատական միջոցառումներ են իրականացնում, այլ վենդետա են իրականացնում։ Պատժում են մարդուն, որը համակարծիք չէ իրենց հետ։ Այն մարդկանց, ում նրանք պատժելու հնարավորություն ունեն, այս ճանապարհով դա անում են։ Ում որ չունեն, թողնում են հետո փնտրելով ճանապարհներ պատժելու։ Մենք ապրում ենք մի ժամանակահատվածում, որ վերադառնամ ձեր հարցին, որ Կավկան կարող էր նկարագրել հենց իր դատավարության մեջ կամ ընդհանրապես որևէ մեկը այդ աբսուրդի ժանրով կարող էր նկարագրել, բայց այդ աբսուրդը մեր կյանքն է, մեր իրականությունն է, մենք ստիպված ենք այդտեղ ապրել եւ մեր ամենալուսավոր երիտասարդները ստիպված են լինել բանտերում։ Շնորհակալություն, պարոն Սաֆունդ, կխնդրեմ ձեր գնահատականը եւ նաեւ մենք տեսանք, որ Փաստորեն Գևորգ Սաֆարյանը շուրջ 1 տարի կալանքի տակ գտնվելուց հետո վերջո կայացվեց դատավճիռը եւ սա Փաստորեն այս նախընտրական փուլից առաջ, հա, եղավ նման դատավճիռ, այն ինչպիսի մեսիջ կարող է փոխանցել նաեւ այդ առումով դες։ Ուրեմն Գևորգ Սաֆարյանի գործը ես ուզում եմ հիշեցնեմ, որ սա այն եզակի գործերից է, որտեղ առավել ցայտուն ակնհայտ երևում է ամբողջ այս իրապես ցինիզմը, հա, այդ ցինիկ վերաբերմունքը ընդհանրապես մեր հասարակության եւ բոլորիս նկատմամբ, որովհետեւ դա այդ դատավճիռը, ինքը դատավճիռը ընդդեմ ոչ միայն արտադրության, խոսքի ազատության, կարծիքի արտադրության, եւ պետք է ասեմ, սա նաեւ այն եզակի մարդկանցից է, Գևորգ Սաֆարյանը, ինչպես արդեն նշվեց, դա իրապես ես այն ազնվագույն երիտասարդներից է, որի իս վերջի 4-5 տարվա կենսագրությունը վկայում է, որ ինքը բացարձակապես որևէ առնչություն չպետք է ունենար իրավապահ համակարգի հետ, իր գործողություններով, իր ապրելակերպով, իր կենսակերպով, բայց մշտապես իր կարծիքների համար հետապնդվել է, հիշենք իր նկատմամբ բռնությունը, ուրեմն 12 կարծեմ թվականին, 11, այնուհետև 15 թվականին հարյուրամյակն առանց ռեժիմի այդ շրջանակներում, նույնպես ուրեմն ձերբակալեցին, այնուհետև կալանավորեցին, եւ մշտապես ինքը նաեւ այն եզակի մարդկանցից է, որ ոչ մի անգամ եւ նաեւ սուր կերպով իր վերաբերմունքը արտահայտել է այն բոլոր խնդիրների վերաբերյալ, որի մասին մենք բոլորս գիտենք։ Եվ իրապես այս դատավճիռը ուղղված է ոչ միայն Գևորգ Սաֆարյանի, այլ Գևորգ Սաֆարյան կերպարի, հա, այդ հավաքական կերպարի դեմ։ Դուք նշում եք նախընտրական կապանը, ես պետք է ասեմ, որ բացարձակապես այս իշխանության համար տարբեր խնդիրները մեկը մյուսի հետ կապակցված չեն, ինքը ընդհանրապես չի էլ կապում, ինքը նշանակություն էլ չի տալիս նախընտրական կամպանիա, որովհետև եթե դուք նախընտրական քարոշտին ժամանակաշրջան ասեք, դա կարծես թե խոսքի մեջ կա պատասխանատվության հարցը, որ քիչ թե շատ ասենք թե պահեն այնպես, որպեսզի ասենք թե ակնկալեն ընտրողների, հա, վերաբերմունք եւ այլն։ Չէ, կամ հստակ մեսիջ փոխանցեն անհնազանդներին, անկախ նայես նախընտրականա թե նախընտրական չի, իրանք միշտ նույն վարքագիծն են դրսևորել, եւ այս առումով ես համարում եմ սա հատուկ թիրախավորված պատժիչ գործողություն Գևորգ Սաֆարյան անձի եւ այդ վարքագիծը կամ այդ մտածելակերպը եւ ուրեմն մոտեցումն այսօր մարդկանց նկատմամբ։ Ինձ ավելի շատ այստեղ որ նշվեց պարոն Հարությունյանի կողմից այս աբսուրդի թատրոնի դերակատարների կամ մասնակիցների մասին է խոսքը, եւ ինձ համար շատ տարօրինակ է եւ անթույլատրելի, եւ չեմ կարողանում դա հետ հաշվեմ, որ այդ աբսուրդի թատրոնը շարունակող կամ աբսուրդի թատրոնը հնարավոր դարձնողների մասին է։ Մենք հիմա նստած ենք մի մասով, հա, իրավապաշտպանության կամ մարդու իրավունքների պաշտպանության հարցերով զբաղվում եւ այլն, բայց հասկանու՞մ եք ոնց է դա կարծիքի արտահայտման դեմ կատարվում է քայլ, եւ նախընտրական կամպանիայի մեջ պետք է մտնեն քաղաքական ուժերը, որոնք պետք է խոսեն կարծիքների, հա, ազատության պայմաններում, այսինքն հիմա կա հարված խոսքի ազատության դեմ, կա հարված քաղաքական այլախոհության դեմ,
Եվ քաղաքական դերակատարների անելիքն է հիմա, դա մարտահրավեր նաև առաջի հերթին իրենց, եւ մենք չենք տեսնում այդ համարժեք արձագանքը։ Ինձ ամեն շատ դա է մտահոգում։ Այսինքն տեսեք, որ ես կարծում եմ, որ առնվազն գոնե այն բոլոր քաղաքական ուժերը, որոնք հայտարարում են, քննադատում են իշխանություններին, հայտ են ներկայացնում որպես այլընտրանք, փոխելու վիճակը եւ այլն, այդ իշխանության կողմից այս պահին ամենացինիկ ու աբսուրդի վերածնող այդ գործողության դեմ անհաղորդ են։ Սա, այսինքն, իշխանության անպատժելիությունը պայմանավորված այդ անպատժելիության դեմ հանդուրժողությամբ։ Մենք այդքան ռեսուրսները մեր, ի դեպ ասենք, որ Գևոր Սաֆարյանի դեպքը այն դեպքն է, եզակի, երբ որ Human Rights Watch-ը հենց ի սկզբանե նրա կալանքի վերաբերյալ հստակ դիրքորոշում արտահայտել է եւ տրվել այդ գնահատականները։ Երորդ, Գևոր Սաֆարյանի դեպքը այն գործն է, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաջողումը հենց մարտի 1-ի իրադարձությունը 16-09 բանաձևով հստակ է արձանագրել, որ միայն ոստիկանության ցուցմունքներով մեղադրանքի առաջադրումը խիստ կասկածելի է։ Այսինքն, առավել քան ցայտուն ձևով կան այն գնահատականները, սկզբունքները, որոնք ոտնահարվել են եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաջողումով գրվել են նույնքան սակցիան ներկայացուցիչները։ Իրան գիտեն առավել քան այդ բանաձևերի մասին, հա։ Եվ այս կարգումով իմ հիմնական մտահոգությունը Գևոր Սաֆարյանը այն անձն է, որը իր նկատմամբ հարգանքը եւ այլն եւ այդ ամենը չկա, բայց ազատազրկման վիճակում գտնում է մի մարդ, որի նկատմամբ կիրառվել են գործիքներ, որը չի համարվում մարտահրավեր այդ ուժերի բանի կողմից։ Իմ ամենամեծ մտահոգությունը սրանում է կայանում եւ այս պարագայում արդեն ես եմ կապում, որևիցե քաղաքական ուժով հավակնություն չունենա հայտ ներկայացնելու, ընտրողների կողմից ձայն ստանալու, եթե իր դիրքորոշումը նման հարցի վերաբերյալ չի արտահայտում։ Ես ինքս անձամբ դեմ եմ արտահայտվելու, որոնք եւ քարոզելու են, որ դեմքը վերարկեն դրանց։ Որովհետեւ չեք կարող լռել, պարունակ, լռության մատնել կամ ձեզ դնել չհասկացողի տեղ եւ միաժամանակ մեզ դիմել ինչ որ, ասենք թե գիտեք, ակնկալիքներով։ Ոչ, դուք դրա ոչ միայն բարոյական իրավունքը չուք վաստակել ձեր լրությամբ, այլ նաև ընդհանրապես հանդես գալու իրավունքը չունեք, երբ որ դուք օրը ցերեկով, ես ոչ մնացած հարցերի մասին չեմ խոսում, բայց Գևոր Սաֆարյանի քեյսը դա ուղղակի շատ զգայուն եւ շատ կոնկրետ եւ շատ հստակ ուրեմն բանա, ուրեմն ցուցանիշը, հա, ինդիկատորը է, որով կարելի է բնութագրել, թե ով ինչ բնույթ ունի եւ ինչ դիշք ունի եւ ինչպիսին է իր ակնկալիքները։ Ես տեսնում եմ, որ շատ կեղծ է եւ իրապես համաձայն է, որ միայն ակնկալիքն են պարլամենտում ընդգրկվելու, ոտնատակ տալու, արհամարելու այս մարտահրավերը չի լինելու։ Եվ իմ պահանջն է բոլոր այդ քաղաքական ուժերին, կուսակցություններին, падգամավորներին, ես չգիտեմ, որոնք իրենք ուզում են հայտ ներկայացնել որպես, չգիտեմ, ժողովրդավարության, իրավական պետության կամ, չգիտեմ, այս իշխանության քննադատողներ, նախ եւ առաջ իրենց վերաբերմունքը եւ իրենց ուրեմն արձագանքը տան եւ պահանջներ ներկայացվի, որ միչեւ այս խնդիրը չլուծվի, ամոթ է, Գևոր Սաֆարյանը չպետք է գտնվի բանտում, հենց ինքը չպետք է գտնվի բանտում եւ ինքը չպետք է գտնվի բանը ազատազրկման մեջ, բացարձակապես հորինված։ Սա իրապես դատավարությունը բոլորիս նկատմամբ։ Շնորհակալություն, պարոն Զենալյան, կխնդրեմ ձեր գնահատականը։ Նախ մեկ անգամ ևս ուզում եմ արձանագրել, որ Գևորգ Սաֆարյանը քաղաքական բանտարկյալ է։ Գործընկերներս ասացին, որ ոստիկանության կողմից կատարվածը միջամտություն էր նրա արտահայտվելու ազատության իրավունքին։ Այստեղ նրա գործողությունները, Գևորգ Սաֆարյանի գործողությունները հասարակության դեմ ուղված չէին եւ որևէ վտանգավորություն չունեին։ Եվ չի կարող նրա արարքը համարվել քրեորեն հետապնդելի արարք։ Այն հոդվածը, որով դատապարտել են Գևորգին կամ այն մեղադրանքը, որ առաջադրվել է ոստիկանության իշխանության ներկայացին բռնություն գործադրել է, այստեղ կա մի շատ կարևոր հանգամանք։ Արդյոք ոստիկանները իշխանության ներկայացուցիչներ էին, արդյոք իրավաչափ էր ոստիկանության գործողությունները։ Սրանք փաստեր են, որոնք ենթակա են ապացուցման ոստիկանների կողմից։ Եվ եթե ոստիկանները չապացուցեցին, որ իրենք օգտված են եղել
պետա իշխանական կարգադրիչ լիազորություններով, ապա այս հանցակազմը չկա, և կա մեկ այլ հանցակազմ, իշխանությունը գերազանցելը։ Իմ խորին համոզմամբ այստեղ ոստիկանների գործողություններում կա հանցակազմ։ Եվ Գևորգ Սաֆարյանը չէր կարող ենթարկվել հետապնդման, այլ հակառակը նա պետք է վերցվեր պաշտպանության իրավապահ մարմինների կողմից։ Պետք է պաշտպանվեր նրա արտահայտվելու ազատության իրավունքը։ Գևորգ Սաֆարյանը խտրականության զոհ է։ Սա իմ գնահատականն է, իրավական, իրավապաշտպանական, քաղաքացիական գնահատական։ Նա խտրականության զոհ է, նա հետապնդվել է, հալածվել է իր հայացքների համար, սա հալածանք է հայացքների համար։ Եվ Հայաստանում այս պարագայում բացակայում է իրավական պաշտպանության միջոցը։ Եվ չկա որևէ ատյան, որը ենթակա է սպառման միջազգային ատյաններ դիմելու համար։ Սա իմ գնահատականն է և իմ խորհուրդն է Գևորգ Սաֆարյանի իրավապաշտպանին, փաստաբանին, որպիսի հենց հիմա գանգատ ներկայացվի մարդու իրավունքների եվրոպական դատարան կամ ՄԱԿ-ի կոմիտե, նշելով, որ անիմաստ է սպառել մնացած ատյանները, որովհետև չկա պաշտպանություն նրա արտահայտվելու ազատության իրավունքին, չկա պաշտպանություն խտրականությունից զերծ լինելու իրավունքին, և պետք է հենց հիմա, և արդար դատաքննության իրավունքից, իրավունքը հնարավոր չի վերականգնել վերաքնիչ և վճռաբեկ ատյաններին, պետք է հենց հիմա գանգատ ներկայացնել մարդու իրավունքների եվրոպական դատարան, ասելով, որ չկա իրավական պաշտպանության միջոց, բացառվում է, որ հնարավոր լինի ներպետական ատյաններում վերականգնել Գևորգ Սաֆարյանի իրավունքները, սպառելով դրանք, հետագայում նաև լրացուցիչ նամակ ուղարկելով, որ ինչպես որ ասել էինք, սպառել ենք այն սպառման ենթակա ատյանները, ատյանները, որոնք ընդամենը սպառման ենթակա են, քրեական գործերով բացառվում է, որ վերականգնվի այդ մարդու իրավունքները, անհնար է այլևս, տեսականորեն այլևս անհնար է, եթե մտածենք ինչ է հնարավոր անել, այլևս հնարավոր չի որևէ բան անել, որովհետև Գևորգ Սաֆարյանը ունի կարծիք, արտահայտել իր տեսակետը, նախկինում էլ արտահայտել է, ենթարկվել է հետապնդման, այս փաստերի առատությունը և օրինաչափություն, այլ օրինաչափությունը պետք է ներկայացնել և ասել սրա ելքը այս է, և պետք է դա ուղղակի նամակ ուղարկել, ինչպես որ ասում էինք, այս ատյանները մենք սպառեցինք ձեզ ցույց տալու համար, և ժամկետը պետք է հաշվել այդ պահից սկսած, այս պահից սկսած պետք է հաշվել ժամկետ, որ այլևս հնարավոր չի որևէ բան անել, սա իմ դիրքորոշումն է, և պետք է հենց ներկայացնել գանգատ խտրականության հիմքով, որպես հալածյալ, որպես հետապնդվող քաղաքական, արդարդատականության իրավունքի մասով, այստեղ խախտվել է մրցակցության սկզբունքը, արդարդատականության իրավունքի բաղադրատարը հանդիսացող մրցակցության սկզբունքը, Գևորգ Սաֆարյանի փաստաբանը ներկայացրել է պանջ դատակոչելու իր վկաներին, այն վկաները, որոնք բերել էր մեղադրող կողմը, այդ վկաների ցուցմունքներում կային հակասություններ, նրանք խոստովանել են, որ դրանք իրեն ցուցմունքները չեն, հետևաբար խոսում են մասին, որ սա պատվեր է, և այստեղ չկա արդար դատաքննության այդ սկզբունքի պաշտպանությունը որևէ պարագայում։ Սա իմ խորհուրդն է, ոչ միայն ասենք գնահատականները, որոնք ես տվեցի, այլ նաև խորհուրդն է, թե ինչ է պետք անել հետագայում ճնշելու համար այս դրսևորումները Հայաստանում և թույլ չտալու, որպեսզի դրանք կրկնվեն այլ քաղաքացիական նկատմամբ, կանխվեն, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, եթե ասվածի հետ կապված արձագանքելու ցանկություն ունեք, առաջարկի չէ։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, կխնդրեմ արդեն ձեր գնահատականը և նաև կապված մեր ընդդիմադիր, ինչու ոչ, դաշտի արձագանքի հետ կապված նմանօրինակ դատավճռին։ Ես մի քանի կարծիքներ ասեմ, նախ, ես հետևել եմ Գևորգ Սաֆարյանին ձերբակալման ժամանակվանից ամբողջ գործողությունների և հետ տեսա ժապավեններն եմ նայել, և հետևել եմ դատավարությանը, երեկ ուղիղ եթերով ազատության նայում է, և պետք է ասել, որ մենք շատ ենք ունեցել քաղաքական տարկյալներ, որոնք ազատազրկման ժամանակ դարել են շատ ավելի լավ իրավաբաններ, քան նրանց մեղադրող դատախազնը, և երեկ նրա հերթական ապացույցներ, կեցե Գևորգը,
այս դատավարությունը գնահատականներ տրվեցին, ես մի գնահատական եմ ուզում տալ, որ հերթական անգամ ապացուցվեց Հայաստանում դատաիրավական համակարգի ձևական մարմինները, իրականում սա մի մարմին է, որոշումը միտեղ կատարվում է, եւ նրանք իբր թե անկախ մարմիններ են, հատուկ քնչական կոմիտե, քնչական կոմիտե, ոստիկանություն, դատախազություն, դատարան, իրականում ձևական տարանջատումներ են նրանք, մեկը մյուսի, որովհետեւ ինչ որ երեք դատախազությունը դատախազը ներկայացնում էր, ոնց որ ոստիկանությունը խոսեր, որևէ տարբերություն չկար, եթե եմ ասում դատավորի մասին, որ փաստորեն իբր ամեն ինչ պատշաճ, պատմուճանը, հաքին եւ այլն, բայց որևէ հարց չկար։ Եվ մի բաներ կուզենայի ասել, Վարդանին կուզենայի ասել, որ ավելացնել, որ ասում էր այն ժամանակ ապացույցների թակուհին ինքնախոստովանություններ, հիմա ապացույցների թակուհին ոստիկանության ցուցմունքն է, ես կասեի հիմա ապացույցների թակուհին իշխանության կամքն է։ Հա, իշխանության կամքն է, եւ այդ կամքով դատավարություններ են ընդանում։ Ես այստեղ հարց եղավ քաղբանտարկյալ հասկացության մասին, ես կուզենայի բերել Amnesty International-ի հասկացությունը, 13 թվականից սկսած 11 թվականին մեզ մոտ քաղբանտարկյալներն ազատվեցին վերջին, հատկապես Եվրոպայի խորհրդի պահանջով, 13 թվականից սկսած մենք երի ունեցան քաղբանտարկյալներ Շանթ Հարությունյանով եւ այլով։ Ես ուզում եմ հետեւյալն ասել. Amnesty International-ը երկու տարբերակում է մտցրել, դեռ ամենաշուտ ինքն է դրել, ամենավաղ ինքն է դրել քաղբանտարկյալի հասկացությունը, եւ ասում է երկու տիպի քաղբանտարկյալների մասին, մեկը խղճի բանտարկյալներ, որոնք ընդհանրապես միայն իրենց հայացքների համար են նստած, եւ քաղբանտարկյալներ, որոնք իրենց քաղաքական հայացքների համար ինչ-որ գործողություն են արել, եւ դրա համար արդար դատավարություն են պահանջում, եւ որ դատավարությունը պատիժը չափազանցելնում կամ ինչ, նրանք նույնպես համարվում են արդեն քաղաքական բանտարկյաներ կամ խղճի բանտարկյաներ։ Այս տեսակետից Շանթ Հարությունյանը եւ իր ընկերները, Գյուրեղյանը, սրանք բոլորը սկզբից քաղբանտարկյալներ էին դասական, հետո պատիժի չափը, երբ որ այդքան խիստ պատիժ եղավ, կարելի համարել նրանց նաեւ խղճի բանտարկյալներ։ Գևորգ Սաֆարյանը դասական խղճի բանտարկյալ է, այսինքն մարդ, որը ոչինչ չի արել, եթե դուք տեսեք, ոչինչ չի արել, եւ հանկարծ հայտնվում է ճաղերի ծայնքում եւ մի տարուց ավել նստում է, եւ դատավոր որոշումի դատարան որոշումի երկու տարի։ Սա, գիտեք, մեր հասարակության, մեր պետության այս 25 տարվա հերթական, ես հատուկ չեմ ասում աննախադեպ չի իհարկե, հերթական խայտառակությունն է։ Եվ ինչ վերաբերում է ընդհանրապես քաղաքական ուժերի վերաբերմունքին, գիտեք, 11 թվականին առաջի փուլը 2009 թվականի երկրորդ երկու համաներում եղավ, 11 թվականի, որ վերջնական ազատվեցին քաղբանտարկյալները, որն էր պատճառը։ Պատճառը այն չէր, որ հանկարծ իշխանությունները բարիացան եւ որոշեցին ազատվել, պատճառը եւ ներքին, շեշտում եմ, եւ ներքին եւ արտաքին ուժեղ ճնշումն էր, եթե չլիներ այդ ճնշումը չէին ազատվի։ Ցավոք սրտի 13 թվականից կան քաղբանտարկյալներ եւ հատկապես Գևորգ Սաֆարյանը, որ երեկ եղավ, եւ ոչ մի արձագանք քաղաքական ուժերի կողմից, բացի Ռաֆի Հովանեսյանը թերևս։ Սա մեր հասարակության խայտառակությունն է, եւ թող այդ քաղաքական ուժերը չխոսեն մեր ազատությունների մասին որևէ մեկը, որովհետեւ նրանք արձագանք չտվեցին սրան, ուրեմն դա նշանակում է, որ նրանք էլ գան մենք քաղբանտարկյալ ենք ունենալու, որովհետեւ նրանք չարձագանքեցին այս դատավարությանը, կոնկրետ այս դատավարությունը, չեմ ասում հենց 13 թվականից սկսած։ Ես անհարմար եմ զգում, որ մեր քաղաքական ուժերն այդպիսին են, իսկապես որ այդպիսին են քաղաքական ուժերը։ Հիմա մի գնահատական ես կուզենայի տալ, իմ կարծիքով, դա գուցե իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ կոնկրետ Գևորգ Սաֆարյանի նկատմամբ անհատական հաշվի առդար է տեղի ունենում, ինչու։ Տեսեք, դատավարությանը երբ որ հետևում էր, այն ժամանակ սկզբից 5 հոգու նկատմամբ եղել այդ մեղադրանք, հետո մյուսներին ազատել են, Գևորգ Սաֆարյանին պահել։ Ես ուզում զուգահեռ անցկացնել, անցյալ տարի ձերբակալվեցին բազմաթիվ մարդիկ, որոնք աջակցում էին սասնածռերին, այդ աջակցողներից քաղաքական գործիչներ, Արմեն Մարտիրոսյան, Հովսեփ Խուրշյուդյան, Դավիթ Սանասարյան եւ այլն, բոլորը ազատ արձակվեցին, մեկ հոգի մնաց, Անդրեաս Ղուկասյանը։ Ինչն է, հա, ինչն է պատճառը, հա, ինչն է պատճառը, ես կոնկրետ Անդրեաս Ղուկասյանի մասին եմ ասում, գուցե նրանցից, ինչն է պատճառը։ Ես հետևել եմ ամեն ինչ, ես հետևել եմ նաև հիմնադիր խորհրդարանի բոլոր տեսակի միտինգներին, ցույցերին։ Հիշում եք Արամ Մանուկյանը, որ ծեծկերավ։
ամենակոշտ քննադատությունները, ավելի մեծ քան Արամ Մանուկյանների, իհարկե միանգամից ասեմ, կոշտ քննադատությունները եղել են Գևորգ Սաֆարյանի կողմից եւ Անդրեաս Ղուկասյանի։ Գևորգ Սաֆարյանի նկատմամբ սկզբից ուժեղ բռնություն կիրառվեց, ինչպես Արամ Մանուկյանի որևէ մեկը չպատժվեց։ Անդրեաս Ղուկասյանին ի տարբերություն մյուսների բռնելուց հետո դաժանցեցել էին եւ հիմա միջև մա գտնում է բանտում, այսինքն սա անհատական ցուցում է նրանց նկատմամբ հաշվի արդարի։ Սա իմ անձնական կարծիքն է։ Միանգամայն համաձայնեմ, ավելացնեմ, որ հիշեցնեմ, այսինքն որ երբ որ Գևորգ Սաֆարյանին տեղափոխել էին Վարդաշեն քրեակատարողական հիմնարկ, նա հասադուլ էր ներգույցուն Նուբարաշեն, հա, նա հասադուլ էր հայտարարել, որպեսզի իրեն առանձին խուտ տեղավորեն կամ տեղավորեն այնպիսի խցում, որտեղ որ այդ խուտը քրեական հեղինակությունների ազդեցությունից դուրս է, երկար ժամանակ չէր հաջողվում այսպիսի բաներ, եւ այսինքն Գևորգ Սաֆարյանի խցում հայտնվում էին մի քանի սպանություններ կատարող անձիկ, ովքեր նույնպես հացադուլ էին հայտարարել, եւ երկար բավականին մի քանի անգամ այդպիսի բռնությունների դեպքեր տեղի ունեցան, բնականաբար քանի որ Գևորգ Սաֆարյանը դեռևս մինչեւ հիմա կալանավայրում է, մենք չենք կարող շատ բարձրաձայնել այդ մասին, որովհետեւ ըստ էության ավելի վտանգված էր նրա կյանքը, այսինքն այդպիսի դեպքեր նույնպես տեղի ունեցան, մոտ 20 օր բավականին լարված իրավիճակ էր, օրական երկու անգամ էս փորձում է այցելել, միևնույն է բավականին պատգամավորներ, իրավապաշտպաններ, այստեղ թե Ավետիք Իշխանյանը, թե պարոն Սաքունցը, թե պատգամավորներ, չգիտեմ դուք էլ երևի եթե չեք գնացել, այցելեցին, բայց որևէ շարունակվում էր, վերջում իհարկե դադարեց դա։ Ամեցեք, իհարկե։ Գիտեք, Վարդանը մի շատ հետաքրքիր բան ասեց, ոչ բոլոր ոստիկանները, ես համաձայն եմ այդ գնահատականի հետ, որովհետև բոլորը չեն այդպիսին, արդյոք կարող ենք ասել նաև ոչ բոլոր դատավորները, ես հատուկ եմ սա շեշտում, որովհետև կարծում եմ, որ շատ դատավորները Հայաստանի իշխանությունները խնայում են այդպիսի գործերի համար, եւ կա դատավոր, իսկ կոնկրետ դատավոր, որը հանգիստ խղճով Վիշինսկուպես տանում է այդ դատավարությունները։ Բավական եղավ, ես այդպիսի բաները առաջին անգամ ասում, պետք է բոյկոտել այդ դատավորին ամենտեղ, հարևանությունը, ծանոթությունը, բարևելը եւ այլ եւ այլ, նա պետք է խարամված լինի այս հասարակության մեջ, որ մյուս դատավորների համար, որովհետեւ գիտեք ինչ է, թերևս նա շատ էլ հարգված է, ինչ որտեղ գնում է բոլորը ժպտում են, բարևում են եւ այլ եւ այլ, որ երրորդ այսպիսի խայտարակ դատավորությունն է այդ դատավորի, չեմ էլ ուզում անունը տալ, հասարակությունը պետք է բոյկոտի այդպիսի մարդկանց։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, երևի թե երկարաժամկետ դիտարկման, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը դատական իշխանությունում ստեղծել է մասնագիտացված քաղաքական դատավարությունների դատավորների խումբ, հա, կարող ենք այսպես ասել, այսինքն հիմա մնացական Մարտիրոսյանին պետք է դիտարկել որպես քաղաքական դատավարությունների համար մասնագիտացված դատավոր, եւ դա արձանագրենք, որպեսզի կարողանանք, հա, իրերը նաեւ իրենց անուններով կոչենք, հա, որովհետեւ իրապես մասնագիտացված է այդ մարդը, և չգիտեմ ցուցակել պետք է կասեմ, եւ դա խայտարարությունը, եւ իդեպ ասեմ, դատաիրավական բարեփոխումների հերթական տրանշն են սպասում, հա, Եվրոպայի խորհրդից, եւ կարծում եմ, եւ կոնկրետ այս Գևորգ Սաֆարյանի գործով այս դատական այս որոշումը, սա արդեն բավարար հիմք է այդ հարցը բարձրացնելու, արդյոք դպատակահարմար է եւ իմաստ ունի այդքան գումարներ նորից ներդնել Հայաստանում դատաիրավական բարեփոխումների կոչված մի հատ աբսուրդ ծրագրի, եթե մենք ունենք քաղաքական այսպիսի մասնագիտացված, հա, դատավորներ քաղաքական հետապնդումների գործով։ Փաստաբան եմ ուզում հարցնել, արդյոք բացարձակ հայտնվել է դատավորին։ Այո, հենց առաջի դատական նիստում մենք նաեւ հանել էինք այն բոլոր հնչեղ դատական գործերը, և անգամ մամուլից 5 հրապարակում ներկայացեցինք, որ մամուլը այս դատավորին դիտում էր որպես քաղաքական պատվեր կատարող դատավոր, այսինքն անկախ նրանից, թե մենք ինչ ենք մտածում, արդեն անկախ դիտորդական մամուլը ինքը դիտում է, որ քաղաքական պատվերներ կատարող դատավորը, հենց այդ հիմքով ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեցինք, բնականաբար մերժվեց, և նաև այդ մամուլի հրապարակումները կցեցինք մեր միջնորդությանը։ Հրաշալի է, շատ լավ է վարվել պրոցեսը, շատ լավ է վարվել պրոցեսը,
Եվ ես պաշտպանի կողմից, այո։ Եվ դե պրոցեսը պաշտպանի կողմից է վարվում, մնացածը հետաքրքիր մարդիկ եք, մնացածը բանը հրահանգի պատվեր է կատարում են դրա։ Բոլորովին, բոլորովին, չակերտավոր է ասված Վերտոս կանացը, եւ ես ձեզ հորդորում եմ, խորհուրդ եմ տալիս, վերաքնիչ բողոքը բերել եւ առաջին ասպեկտը ներկայացնել, որ օրինական դատարանով չի արվել դատաքննությունը, որտեղ դատավորի անաչառության վերաբերյալ կա կասկած։ Դատավորը անվստահելի անձ է, նրան հայտնվել է բացարք, որովհետև նրա կողմից կատարված արված դատաքննությունը ի սկզբանե արդեն դատապարտված է նրան, որ այն չի ընդունվելու, այն վստահություն չի ներշնչելու, սա չընդունված դատավոր է, սա հեղինակություն չվայելող, արդարադատության հեղինակություն չվայելող դատավոր է, սա դատավորը ոչ օրինական կազմով է կատարվել դատաքննությունը, խախտվել է արդար դատաքննության այս բաղադրիչը ևս, եւ պետք է բանը վերաքնիչ դատանում այս հարցը բարձրացնել, բնականաբար հիմա պետք է ներկայացնել գանգակ եվրոպական դատարան, ասել, որ դատա ոչ օրինական կազմով դատաքննություն արվել եւ սա հնարավոր չի վերականգնվել հետագա ացաններում, հենց առաջին փաստարկը բլոկը ներկայացնել սա, որ ոչ օրինական կազմով է դատարան։ Խնդրում եմ մի բան հավելի ու հարց արդեն։ Ես շատ կարճ փաստաբանը իր առաջին խոսքում մի հետաքրքիր միտք ասեց, որ ինքը մտածում էր, որ այդ աբսուրդը այդ աստիճանի չի կարող լինել։ Ընդհանրապես փորձը ցույց է տալիս երկար տարիների, ոչ միայն մեր ժամանակահատվածի փորձ, ընդհանրապես փորձը ցույց է տալիս, որ միշտ նորմալ մարդկանց թվում է, թե աբսուրդի այդ աստիճանը չի կարող կրկնվել, որ չի կարող պատահի էլի, որ մարդը վերցնի եւ բացարձակ ապուշություն դուրս տա, ասենք։ Միշտ մտածում ես, որ մի պահ կանգ են առնելու, ուղղակի դա նորմալ է, շատ սազական նորմալ մարդկանց, բայց նաև այդ աբսուրդները անընդհատ տարի առ տարի, տասնամյակ առ տասնամյակ, հարյուրամյակ առ հարյուրամյակ կրկնվում են, եւ ինչն է զարմանալի ես դատավորների հետ կապված, պարոն Իշխանյանը որ ասեց, որ այլոց փորձը չի դառնում փորձառություն մյուսների համար։ Միշտ գալիս է մի ժամանակ, երբ որ գալիս են իշխանություններ, որոնք պատրաստ են ունենալ քաղման տարկյալներ եւ ցուցակագրված այս կարգի դատավորներ ունենում են։ Ստալինը ուներ այդ կարգի դատավորներ, Բրեժնևը ուներ, ինկվիզիցիան ուներ այդ կարգի դատավորներ, բոլորը հետագայում դատապարտվում են նրանք, բոլորը դառնում են անեծքի առարկա, բոլորին հիշում են որպես սևեջ մարդկության պատմության մեջ, բայց գալիս են նոր ժամանակահատված, հետո, բայց գալիս են մի նոր ժամանակահատված եւ ի հայտ են գալիս մնացական ներ կոմինաց, ոնց էր անաչի։ Հա, Մարտիրոսյաններ, որոնք որ ազգանուն կարևոր չի։ Եվ կարևոր էլ չու ինքը դատավորի պատմությանը հակնում թե չի հակնում։ Այն որ նրանք պատրաստ են լինում չօգտվելով անցյալի փորձից դառնալ ապագա անեծքի առարկա։ Ես դիջե Վարդանի 1000 ամբողջ խնդիրն այն է, Վարդան, որ իհարկե շատ ձեր ասած այդպիսի դատավորներ, այդպիսի կամակատարներ պատմության կողմից շատ բացական գնահատական է ստացել, բայց Հայաստանի իրականության մեջ ովքեր որ ձեզ են դատել, ովքեր 30-ականներին են դատել, որևէ գնահատական ստացել են, թե նրանք շարունակեցին կներեք քննիչները կբանի ԿԳԲ-ի շարունակ դարձան դատավորների 90-ական թվականներին, այսինքն մենք պատասխան չենք տվել բան Հայաստանի Հանրապետությունը նոր անկախ գնահատական չի տվել խորհրդային տարիների կատարված ռեպրեսիաների եւ դատավորներին, դրա համար շատ լավ սկսեցին այս նույն ձևով բարգավաճել այս նոր դատավորները եւ նույնիսկ բանի Միկոյանի արձանը ցանկացան տեղադրել ի տարբերություն շատ այլ երկրների։ Շնորհակալություն։ Սա իհարկե շատ դժվար է, ստերության սա վեճ բանավեճ չէ, վեճ չէ, դու շարունակեցիր իմ միտքը, որովհետև բայց դեռ ժամանակաշրջանն էլ կգա, ես կարծում եմ մենք կապրենք այդ շրջանը, երբ որ դա համար, հա։ Հուսանք, շնորհակալություն, խնդրեմ համեցեք հարցը։ Ամեկվելու հեռուստաընկերություն Ռոբերտ Անանյան, հարգելի իրավապաշտպաններ, ժամանակ առ ժամանակ քաղաքական հնչեղություն ունեցող գործերով մանավանդ վիճելի դատավճիռներ են հնչում, վիճելի դատավճիռներ կամ նաև այլ գործերով, հա, վարչական եւ այլը եւ այլն։ Եվ երբ որ արտադրության նախարարին կամ պաշտոնատար այլ անձանց դատական համակարգի մասին հարց եք տալիս, իրենք էլ ընդունում են, որ վիճակը մեղմ ասած լավ չէ, բայց ասում են արտադրության նախարարն ասում է, դե ես լծակ չունեմ, դա իմ գործը չի դատական համակարգի վրա ազդելու, նախագահը միգուցե ասի, որ դե դա միջամտություն կդիտվի իշխանության կողմից դատական համակարգին
այս պարագայում չկա Հայաստանում մի մարմին, որը ի վերջո կարգի կբերի դատական համակարգի անդամներին, Մկրտումյանի և մյուսների, և այսպես ասեց, ասում են, որ դատարանը պետք է լինի անկախ, իհարկե, բայց ոչ օրենքից անկախ, գնացեք եւ լավ աշխատեք։ Գիտեք, միայն այն բանը, որ այսպես կոչված իշխանությունը գնում է նախագահի մոտ եւ նախագահի ցուցումներն է կատարում, արդեն ամեն ինչ է տալիս, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ուզում ասածս այն էր, որ բանը բոլորը խոսում են այսպես լուրջ դեմքով, գնացեք ցանկացած պատգամավորի, ցանկացած չասեմ, հիմնական պատգամավորին պաշտոնյաներին հարցրեք եւ նրանք կտան ստանդարտ պատասխան։ Մեր դատավոր դատարաններն անկախ են, դատա իրավական համակարգ անկախ է, բայց մենք շարունակում ենք ռեֆորմներ եւ այլն, բայց կան անկեղծ պատգամավորներ։ Մավել Գրիգորյանը, որն ասաց 15 թվականի ՀԿ-ի նիստում, ասաց, պարով բանը մուրճնել է քո ձեռքը, նալնել է քո ձեռքը, մեխնել է քո ձեռքը, ինչ ուզում ես արա, այսինքն գործադիրնել է քո ձեռքը, դատարանել է քո ձեռքը, օրենքի դիրնել է քո ձեռքը, սա է մեր իրականությունը։ Դրանցից որ մեկ ինչն է, մեխը երևի դատարանն է, հավանաբար դատարանն է, այսինքն պատգամավորներ կան, որոնք ավելի անկեղծ են, և կներեք, շատերը այդ պատգամավորների դեմ են խոսում, բայց ինձ համար այդ պատգամավորները չակերտների մեջ եմ ասում, իհարկե ավելի ընդունելի են, քան փողկապավոր և այդպես բանը, այդպես ստերիլ խոսող պատգամավորները։ Շնորհակալություն, եթե կա հավելելու որևէ բան, խնդրեմ հարգելի բանախոսներ, եթե համաձայն։ Ճիշտ ասած, ես շնորհակալություն եմ ուզում հայտնեմ, նախ ես չէի սպասում այսպիսի արձագանք, բավականին զգացված եմ, որ իրականում համաձայն եմ ամեն ինչի հետ, նաև շնորհակալ եմ Արտակից բավականին ճիշտ գնահատականների ու խորհուրդների համար, և հաստորեն Գևորգ Սաֆարյանի քաղաք բանտարկյալ լինելը ըստ էության հանրության կողմից և իրավապաշտպանների կողմից այդպես է ընկալվում, հետևաբար ինձ էլ է թվում, որ ինչ որ առումով հնարավոր է, որ իշխանության ներկայացուցիչներն ես ելույթից հետո, այս բարձրաձայնած հարցերից հետո խոսեն, արձագանքեն, և միգուցե և Գևորգ Սաֆարյանը շուտով նաև խափանման միջոցը փոխվի։ Շնորհակալություն, այս լավատեսական նոտայով էլ ավարտենք այսօրվա մեր քննարկումը, ուզում եք հավելել, խնդրեմ։ Ես ուզում եմ հավելել, ազատության մեջ հայտնվելը դա դեռ չի նշանակում, որ լուծվեց խնդիրը, ես կարծում եմ, որ պետք է նա արդարացվի, և բոլոր քաղաք բանտարկյալները մարտի 1-ի գործերով, կարծում եմ, նրանք պետք է արդարացվեն, վերականգնվեն, ռեաբիլիտացիա ենթարկվեն, և մարդիկ, ովքեր որ մեղավոր են այն իրավունքների խախտման համար, ենթարկվեն պատասխանատվության, և սա կլինի միայն վերականգնում իրավունքների, միայն խափանման միջոցը փոխելով հարցը չի լուծվում, պետք է Գևորգ Սաֆարյանը արդարացվի։ Շնորհակալություն։ Ուրեմն այդ հարցերը, բայց այս պահին պետք է Գևորգ Սաֆարյանը ազատության մեջ են, և պահանջը հետևյալը, չէ, այս պահին պետք է այդ խայտ ինքը ակնհայտ ապօրինի գտնվում անազատության մեջ, սա խայտառակություն է, հետո իրավական ընթացակարգեր և այլն, բայց կոնկրետ անձը առանց որևիցե բանի, և նա այս խայտառակությունը պետք է վերջացնել վերջո, և կարծում եմ հերթական անգամ երևի թե ճիշտ կլինի ամփոփել, որ հիմա այս խնդիրը հանդիսան բոլոր քաղաքական ուժերի խնդիրը, եթե իրանք ընդհանրապես հավակնություն ունեն հանդես գալու, որպես, չգիտեմ, այս առաջիկա, հա, ընտրություններին կամ չգիտեմ հանդես գալու որպես ինչ-որ հանրության շահերը ներկայացնողների։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, շնորհակալություն նաև ձեզ, երելի գործընկերներ, ես ուզում եմ ծանուցել, որ քիչ անց մեդիակենտրոնը շարունակելով իր աշխատանքը կանցկացնի ամփոփիչ ասուլիս քննարկում նվիրված Երևանի ավականու 2016 թվականի աշխատանքին, շարունակեք հետևել մեդիակենտրոնին։